Ով չունի սիրելի հետևորդներ։ Այսօր ուզում եմ խոսել Անիի մասին, հա, որ շատ շնորհակալ եմ, որ իմ էջի մասին խոսեց։ Շատ տաղանդավոր աղջիկ է, շատ եմ հավանում իր տիկնիկները։ Ես էլ շատ ուրախ եմ, որ ավելանում են հայախոս YouTube-ում, նաև ինչու՞ չէ գործողներ, եւս մի քանի հոգի եմ տեսել։ Ես ինքս տիկնիկներ շատ քիչ եմ գործում, որովհետև ժամանակի առումով այդքան ժամանակ չունեմ, էլի որ այդքան երկար գործեմ եւ նաեւ ցույց տամ։ Դրա համար սկզնական եւ ինչքան ժամանակ եմ ունենում, ձեզ միայն ուզորներ եմ ցույց տալիս։ Հետագայում հնարավոր է, որ կարողանամ արդեն գլխարկներ կամ որոշ իրեր ցույց տալ։ Բայց առայժմ միայն շուղերով ուզորներ։ Այսօր պատրաստել եմ այս ուզորը, ինքայինքան հեշտ է, շատ, ընդամենը գործում եք երկու ուղիղ և երկու թարս, ուրիշ ոչինչ չկա գործելու։ Ասեմ, որ ուզորը չեք կարող օգտագործել որպես ռեզինկա գլխարկի համար, որովհետև ինքը այսպես հիմա փակ է, բայց երբ որ դուք անընդհատ դնում եք ձեր գլխին, ինքը այսպես է դառնում և շատ տհաճ է, թուլանում է, էլի։ Ուրեմն, սա կարող եք օգտագործել շարֆերի համար, եթե գլխարկի համար եք ուզում օգտագործել, ուրեմն գոնե պետք է մի փոքր սովորական ռեզինկա գործեք, հետո նոր գործեք սա, որպես ուզոր, եթե ուզում եք շարֆի հետ համատեղել։ Ինքը էլի ձգվում է երկու կողմ նույն ձև։ Հավաքում եք ընդամենը զույգ թիվ, ուրեմն, ես այստեղ հավաքել եմ 12 ուղակ, երկու շարք ինչպես միշտ գործել եմ միայն ուղիղ, հիմա առաջինը հանում ենք կամ գործում ենք երկու թարս։ Եվ վերջինը թարս։ Հիմա հաջորդ շարքում մեկը հանում ենք սկիզբը, այստեղ երկու թարս ենք վերջացրել, հիմա գործում ենք մեկ ուղիղ թարսի վրա և երկու թարս, այս ուղիղն էլ ենք թարս գործում, վեց հետևի կողմից, ուրեմն երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, և երկու թարս վերջում։ Հիմա նորից երրորդ շարքը հանում ենք, գործում ինչպես առաջինն ենք գործել, երկու ուղիղ, երկու թարս։ Բացարձակ դժվարություն չկա, միայն պետք է հիշեք, որտեղից եք սկսել, որ հաջորդ շարքը սկսեք միայն մեկ ուղիղով կամ մեկ թարսով։ Եթե այստեղ կվերջացնեք երկու թարս, այսինքն այս հաջորդ կողմում կերևա երկու ուղիղ, ուրեմն պետք է սկսեք առաջինը հանեք թարս, հետո երկու ուղիղ։ Երկու ուղիղ և վերջինը թարս։ Սա ուղիղ են գործում, երկու թարս, ոչ մի դժվարություն, ասեմ, միայն երկու ուղիղ, երկու թարս։
որ մի քիչ արդեն բարձրանանք, արդեն ինքը այսպես կհավաքվի։ Այսօր այսքանը, սիրելիներս։ Մինչ նոր հանդիպում։